Նախորդ ամիս ամենայն Հայոց Հայրապետի տնօրինությամբ Մայրաթոռի սոցիալական ծառայությունների գրասենյակի ղեկավարումը ստանձնեց Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանը։ 2014 թվականի սկզբին ձևավորված սոցիալական ծառայությունների գրասենյակը նախորդ տարի Հայր Իսահակ Պողոսյանի ղեկավարությամբ բազմաթիվ ծրագրեր է կյանքի կոչել, աջակցություն ցուցաբերելով մի շարք կարիքավոր մարդկանց։ Գրասենյակի աշխատակիցների ուշադրության և ուղղացության կենտրոնում են սոցիալապես անապահով ընտանիքներ, զոհված զինծառայողների հարազատներ, Սիրիայից Հայաստան տեղափոխված մեր հայրենակիցները, տարեցներն ու հաշմանդամություն ունեցող անձինք։ Եթե դու անընդհատ բարբերաբար ինչ-որ մեկին փորձում ես նյութական բանով օգնել, բայց իրեն թեկուզ արհեստական կերպով ինչ-որ առիթ չես տալիս աշխատելու, գործ անելու, մի բան ստեղծելու, կարծես թե իր ստացածի դիմաց մի բան անելու, այդ դեպքում դու իր մեջ կոտրում ես այն վերջին հույսն էլ, երբեք կարիք չկա բարեգործությունը դարձնել դիմացին ինչնշելու, իր մեջ եղած կենսական ուժերը ջլատելու առիթ։ Ուրեմն այս առումով տարբեր ծրագրեր կան, որոնց մասին մտածում ենք, որ նվիրատուից բացի, ով որ այդ նվերը, այդ բարիքը ստանում է, ինքը ևս կարողանա նվիրատու լինել, կարողանա բարիք գործել մեկ ուրիշի համար։ Այսինքն մեր սկզբունքը այս է։ Սոցիալական ծառայությունների գրասենյակը գործունեության կարճ ժամանակահատվածում բազմիցս այցեր է կազմակերպել հաստատություններ ու ընտանիքներ, որտեղ ապրում են հատուկ խնամքի կարիք ունեցող երեխաներ։ Այս երեխաներին աջակցելու համար ևս մեկ ձեռնարկ իրագործվել է վերջերս։ Իմ մեծ ցանկությունն է, որ մենք հնարավորինս շատ թվով, հատկապես հիվանդ երեխաների հարցում կարողանանք շատ թվով մարդկանց օգտակար լինել։ Նախորդիվ SMS դրամահավաք կազմակերպվեց Մայրաթոռի անունով և շատ շուտով կարճ ժամանակ հետո այդ ամբողջ գումարը կբաշխվի տարբեր ընտանիքների, որտեղ որ հիվանդ երեխաներ կան, որտեղ որ այդ գումարի կարիքը զգացվում է։ Սա շարունակական է լինելու և այդ ծրագրերը գնալով ավելի մեծ թափ պիտի ստանան։ Այս պահին սոցիալական ծառայության գրասենյակը համագործակցում է բազմաթիվ կառույցների հետ, միջազգային և հայաստանյան։ Ծրագրերի մեծ մասը իրականություն է դառնում հենց այս կառույցների աջակցությամբ։ Գրասենյակի նորանշանակ ղեկավարի խոսքով կենտրոնը բաց է ցանկացած համագործակցության համար և բոլոր այն կազմակերպություններն ու անհատները, որոնց նպատակը կարիքավոր մարդկանց օգնելն է, կարող են համագործակցություն և աջակցություն գտնել սոցիալական ծառայությունների գրասենյակում։ Մայրաթոռ Սուրբեջ միասնում սոցիալական ծառայության կենտրոնը աշխատում է 2-7-ից 8 օրեր։ Որևէ պահի կարող են գալ, կարող են զանգահարել, կարող են ինձ գտնել։ Չկա այդպիսի մի կառույց, չկա այդպիսի մի բարեգործական կառույց, որևէ անհատ, որ ուզենա մեզ հետ համագործակցել և մենք կոնտակտի մեջ չմտնենք կամ բաց չլինենք։ Մեծ սիրով սպասում ենք։ Գրասենյակի տնօրենն ու աշխատակիցները խոստանում են շուտով տեղեկացնել իրենց ամանորյա ձեռնարկի մասին։ Ինչպես նախորդ տարի, այս տարի ևս ամանորին հոգացության կարիք ունեցող մարդկանց կողքին կլինեն։ Աստղիկ Հակոբյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։